Մարդկանց մեջ ապրելու ու մարդու կարոտ մնալու ժամանակներ են։ Ամեն տեղ էգոիզմ է, ամեն տեղ փառասիրություն, ամեն տեղ կեղծավորություն։ Ու բախտդ իրոք կբերի, եթե հանդիպես մեկին, ում հետ հանգիստ կխոսես, ու ինքը կլսի քեզ հասկանալու համար, ոչ թե որ հետո ուզենա քեզանից կյանքից հասկացող ու խելացի թվալ։ Բախտդ կբերի, եթե հանդիպես մեկին, ով քեզ հետ խոսելիս անդադար իրենից չի պատմում ու գոնե մեկ անգամ հարցնում է. «Դու ո՞նց ես, ո՞նց են գործերդ», ու իրեն իրոք հետաքրքիր է, ոչ թե ձևական։ Բախտդ կբերի, եթե հանդիպես մեկին ու հաջողություններդ լսելով կուրախանա, ոչ թե կասի. «Բա էդ ո՞նց եղավ»։ Բախտդ կբերի, եթե մեկ անգամ խոսես մի մարդու հետ ու ամբողջ օրը այդ զրույցից հետո քեզ ներդաշնակ զգաս։ Ու իրոք դու բախտավոր ես, եթե ունես մարդիկ, որոնց ունենալով դու ինքդ քեզ արժևորում։